6 տարի առաջ իր պատկերասուպրումներուն սկսած երկիր մեդիային համար համահավասար կարևորություն ունին լրատվությունը, վերլուծական, հասարակական, ժամանցային ծրագիրները, ինչպես նաև պատմական, մշակութային և այլ բնույթի մյուս բոլոր հաղորդումները։ Իսկ այժմ պատկերասպիրի Գայանին երազը գիրականանա, և ուրբաթ 28 մայիսին սկսյալ երկիր մեդիայի հաղորդումները կարելի է դիտել ամբողջ Սփյուռքի, Արցախի և Ջավախքի տարածքին։ Երկիր մեդիայի լրատվական քաղաքական հաղորդումներու տնօրեն Կեղան Մանուկյան համոզում կհայտնե, որ երկար ժամանակ Գայանը պիտի մնա առաջադարձ երկրի վրա, յուրաքանչյուր ժամ լրատվությամբ, ինչպես նաև շատ շուտով ագենտիրները պիտի իմանան, թե ինչ թափով և սկզբունքով պիտի աշխատի Գայանը հասանելի դառնալու համար ամբողջ Սփյուռքին։ Երկիր մեդիա ընդրաձե երկիրը երկրի մասին կարգախոսը, առաջնորդվելով աշխարհի տարբեր ագյուններուն ապրող հայերը ճշմարիտին իրազեկ դարձնելու առաքելությամբ։